Ինչ էր ասես, որ չի անում Հայաստանի մեծահոգի կառավարությունը մարդկանց կյանքը բարելավելու համար։ Երբ մեր հոգսերով ու ցավերով ապրող կառավարությունը հասկացավ, որ Փաշինյանի խոսքով անգրագիտությունը սողացող ձևով վերադառնում է մեր հանրություն, որոշում կայացրեց կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափը դարձնել 200 000 դրամ ու բարձր հայտարարեց, որ տեսականորեն եւ պրակտիկորեն ուսուցիչը կարող է ստանալ մինչեւ 400 000 դրամ աշխատավարձ։ Այն որ այս մեթոդը բացարձակ իրատեսական չէ ու հեռու է մեր իրականությունից, կառավարությունը չի հուզում։ Կարևորը, որ որոշ ժամանակով էֆեկտն ապահովեց։ Հետո կառավարությունը որոշեց, որ իսկական ժամանակն է թոշակառուներին ստիպել թոշակը ստանալ ու ծախսել անկանխի կեղանակով ու այդ նպատակով ամեն ամիս նրանց կվերադարձվի մինչև 5000 դրամ։ Վեց ամսով փորձարկվող այս ծրագրով լրացուցիչ քաշքշուկ ու գլխացավանք առաջացնելով կենսաթոշակառուների համար։ Փաշինյանը, սակայն, չմոռացավ բարձր հայտարարել, որ թոշակներն իբր ավելանում են 10%-ով։ Հետո էլ իրավապահ համակարգը վերահսկողությունից դուրս չթողնելու համար մայիսին բացի ամսական պարգևատրումից հատկացվեց նաև մեկ պաշտոնային դրույքաչափով պարգևատրում։ Հերթը հասել է դատավորներին։ Կառավարության վերջին նիստում Փաշինյանը որոշեց հավելավճարներ տալ սահմանադրական և վճռաբեկ դատարանների դատավորներին և կառավարությունը հավանություն տվեց իր իսկ օրենսդրական նախաձեռնությանը։ Մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում լինի այնպիսի դատական համակարգ, որը պայմանականորեն ասած նայում է մարդկանց աչքերին և ոչ թե մարդկանց ձեռքերին։ Սա շատ կարևոր արձանագրում է, և որովհետև սրանից շղթայական շատ մեծ գործընթացներ են տեղի ունենում, որոնք ազդում են մարդկանց և սոցիալական, և բարոյական վիճակի վրա, և ընդհանուր ինքնազգացողության վրա, և մենք պետք է հետևողականորեն գնանք այս ճանապարհով։ Առհասարակ դատավորների աշխատավարձները պետք է լինեն բարձր, որպեսզի նրանց ներկայացվող պահանջները ևս լինեն բարձր, նրանց մասնագիտական ունակությունները ևս լինեն բարձր։ Բավոք սրտի ներկա պահին է հավելավճարների տեսքով նրանց վճարվող գումարների բարձրացումը իմ այդ նախանշած միջը բարձրացնելու հետ որևէ կապ չունի։ Այս ամեն ինչը ցավալիորեն տեղավորվում է ՊՊՑ գնդի ոստիկաններին գումար վճարելու տրամաբանության մեջ։ Իշխանությունը նրանց վճարում է ոչ թե արդարադատություն իրականացնելու համար, այլ իշխանության ԿՄ աճույքին ծառայելու համար։ Թե սահմանադրական դատարանի դատավորը երբ և ինչ հանգամանքներում է նայում մարդկանց ձեռքերին կամ աչքերին, երբ հատկապես վերջին երկու տարվա ընթացքում բարձր դատարանում գործերն առավելապես քննվում են գրավոր ընթացակարգով, դա իհարկե հարցի մի կողմն է, մյուս կողմից էլ ինչու օրինակ ընդհանուր իրավասության կամ վերաքննիչ դատարանների դատավորները ներառված չեն այս ցանկում, պարզ չէ։ Համադրական դատարանի մասով դա պարզապես ցիկավելի է։ Մեկ, երկրորդն էլ ձերքերին նայողը ձերքերին կշարունակի նայել, ձերքերին չնայողը այս բավական բարձր աշխատավարձի պայմաններում էլ չէր նայել ձերքերին։ Սա քաղաքականապես վարձահատույց լինելու ակտեր, այլ ոչ թե համակարգային խնդրի լուծում, որը իսկապես կա, այսինքն դատավորների աշխատավարձը հատկապես այս գնացի պայմաններում կարծում եմ բարձր չէ։ Ձեր ծառաբերնված են դատարանները և հատվածական լուծումները միայն այսպես առիթ են տալիս մտածել քաղաքական որոշումների, այլ ոչ թե համակարգային որոշումների մասին։ Վճռաբեկ դատարանից է կախված միշտ ամեն ինչ, որովհետև վճռաբեկ դատարանը, այսպես ասած, վերջնական այն ացանն է, որ եթե առաջին ացանի կամ վերաքննիչ դատարանները իշխանություններին անհաջող որոշում կայացնեն, ապա վճռաբեկ դատարանը միշտ զգաստ կանգնած սպասում է, որ այդ չակերտավոր սխալները ուղղի։ Ոչ բոլոր ընդհանուր իրավասության դատարանների դատավորներն են կամակատար, և բացի դրանից դեռ զուտ մաթեմատիկական քանակական խնդիրներ կան։ Վճռաբեկ դատարանի և սահմանադրական դատարանի դատավորները անհամեմատ ավելի քիչ թիվ են կազմում, քան առաջին ացանի դատարանները։ Եվ եթե կարելի է քիչ թվով մարդկանց շատ գումար տալ և արդյունք ունենալ ակնկալվող այն, ինչ պիտի ունենային, ինչու վճարել նաև մնացածին։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է մարդկանց աչքերին, նա նկատի ունի իր աչքերին։ Երբ որ նա ասում է ժողովուրդ, մարդիկ և այլ այդ եզրույթներ, ինքը նկատի ունի մեկ մարդ, իսկ դա Նիկոլ Փաշինյանն է։ Եվ իրեն հետաքրքիր չի, այսպես ասած, իր սիրելի ժողովրդի անգամ կարծիքը իր մասին։ Ինքը ընդամենը ամեն գնով պահում է իր իշխանությունը և իր բոլոր գործողությունները տեղավորվում են այդ տրամաբանության մեջ։ Արդեն իրեն բացարձակ չի հետաքրքրում, դա ժողջանին դուր կգա, թե ոչ։
Փաշինյանի ասածն ավելի լավ պատկերացնելու համար նշենք, որ պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի համաձայն սահմանադրական դատարանի նախագահի աշխատավարձի չափը մոտավորապես 1 միլիոն 58000 դրամ է։ Վճռաբեկ դատարանի նախագահինը 992000 դրամ։ Վճռաբեկ դատարանի պալատի նախագահի եւ սահմանադրական դատարանի դատավորի աշխատավարձը 793000 դրամ։ Փոփոխությամբ նախատեսվում է սահմանադրական դատարանի նախագահին, փոխնախագահին եւ դատավորին վճարել հավելավճար պաշտոնային դրույքաչափի 80%-ի, իսկ վճռաբեկ դատարանի դատավորներին, այդ թվում վճռաբեկ դատարանի նախագահին եւ պալատի նախագահին 50%-ի չափով։ Հիմա այս ամենն ավելի կոնկրետ թվերով։ Սահմանադրական դատարանի նախագահի մոտավորապես 1 միլիոն դրամ աշխատավարձին Փաշինյանն ավելացնում է դրա 80%-ի չափով հավելավճար եւ ամսական դարձնում 1 միլիոն 800.000 դրամ։ Վճռաբեկ դատարանի նախագահի 992.000 դրամին ավելանում է 50%-ի չափով հավելավճար եւ վճռաբեկ դատարանի նախագահի աշխատավարձը ամսական դառնում է 1 միլիոն 480.000 դրամ, բայց միջինում 50.000 դրամ ստացող թոշակառուն ու 120.000 դրամ ստացող ուսուցիչը անհանգստանալու ու նեղվելու կարիք չունեն։ Այս փոփոխություններն արվում են հենց նրանց համար։ Մենք այս որոշումները կայացնում ենք առաջին հերթին ոչ թե հանուն դատավորների, այլ հանուն այն քաղաքացիների, ովքեր առնչվում են այդ դատարանների հետ, որովհետև արդարությունը եւ պատշաճ արդարադատությունը ամենակարևոր հնարավորությունն է, որ մենք երկրում պետք է ունենանք, որպեսզի եւ սա ունի եւ սոցիալական, եւ քաղաքական, եւ իրավական նշանակություն։ Բոլորս էլ լավ ենք հիշում սահմանադրական դատարանի շուրջ երկար ժամանակ արհեստականորեն ստեղծված ճգնաժամը, ինչի հետևանքով օրենքի եւ սահմանադրության կոպիտ խախտումներով հեռացվեցին սահմանադրական դատարանի նախագահն ու մի քանի դատավորներ։ Այսօր ձևավորված է իշխող քաղաքական ուժի քիմքին հարմար սահմանադրական դատարան, որը վերջին տարում գոհացնող որոշումներ է կայացրել ու փոխհատուցման ամենահարմար պահն է առաջիկայում անհրաժեշտ որոշումներին համաձայնություն տալու համար։ Ինչ վերաբերում է վճռաբեկ դատարանին, ապա ընդամենը 1 ամիս առաջ վճռաբեկ դատարանի դատավոր Համլետ Ասատրյանը հրապարակեց որոշում, որով բեկանեց Փաշինյանի վերաբերյալ 2010 թվականին կայացված դատավճիռը, կապված 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների հետ, և Փաշինյանին հրճակեց անմեղ։ Ի դեպ, ռեկորդային կարճ ժամանակում, ընդամենը 28 օրում։ Ես տեսնում եմ ուղիղ կապ սահմանադրական դատարանի եւ վճռաբեկ դատարանի որոշումների ԿՊԵ-ի հաջողության մակարդակի հետ, քանի որ այս պայմաններությամբ վճռաբեկ դատարանի եւ սահմանադրական դատարանը բացարձակ ԿՊԵ-ի հաջող որոշումներ են կայացնում բոլոր հնարավոր եւ առհնարին իրավիճակներում, դա նրանց 30 արտադրանն է։ Այլ տրամանություն այստեղ ես չեմ տեսնում։ Այս երկու մարմինները իրավունքի շահը պաշտպանելու գերակայությունը զիջել են քաղաքական ուժի սպասարկելու գերակայությանը, ինձ համար ազգապես ինձ համար ակնհայտ է։ Օրինակ նույն ծանր վիրավորանքի գործով կայացած որոշումը այն պայմաններին է ողջ իրավապաշտպան հարավիցը, անգամ այն պայմաններին, երբ քաղաքական մեծ աջակցություններ շարունակում ցույց տալ Նիկոլ Փաշինյանին, արդեն հասկանալի է թե ինչու Արցախի հետ կապված, բայց Նիկոլ դատողը անգամ այս պայմաններում քիչ քննադատության են ենթարկում եւ առանց որևէ վերապահման հայտարարեցին սահմանադրական այդ օրենքը, դա արդեն ցույցիչ է ինձ համար։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, սա իսկապես քաղաքական աջակցություն է սահմանադրական եւ վճռաբեկ դատարանների դատավորներին։ Կարճ ժամանակ անց պարզ կդառնա, թե սահմանադրական եւ վճռաբեկ դատարաններն էլ ինչ նոր իշխանահաճո որոշումներ կընդունեն։